շատ ոգևորված եմ աբիտուրենտներից ընդհանրապես, մասնավորապես մենք դա արդեն կիրառել ենք այսուհետ, մայրաքաղաքային կրթությունն է գնում դեպի Գավառ, այլ ոչ թե ստիպված Գավառից երեխան գալիս է այստեղ տուն վարձելու։ Մենք ուղղակի ստեղծում ենք պայմաններ, որպեսզի մարդիկ իրենց տնից հողից չկտրվեն եւ ստանան նույն մայրաքաղաքային կրթությունը, մեր դասախոսները գնան այնտեղ։ Ինչը Շուշիում փայլուն արդյունք է տվել, հրաշալի կուրս, հրաշալի թիմ, որը հենց Ղարաբաղի թատրոնի կառուցմանը զուգահեռ խաղացանկով կդառնա Ղարաբաղի թատրոնի թատերախումբը։